Դե ես շատ ուրախացա, որ հիմացա, որ ես անցել եմ, որտեվ ես չէի սպասում, որ ես կանցնեմ տասնյակի մեջ։ Նելի Բադալյան։ Շատ աղջիկներ կային, որ տալանտավոր աղջիկներ էին, ես չէի սպասում, որ ես կանցնեմ, որովհետև շատ տալանտավոր էին իրանք։ Օկեան Էլզի, я не сдамся без бою. Գալիս եմ փորձերի, փորձում եմ, տունն եմ պարապում։ Փորձերը լավ են ընտանուր, սաղի մոտ ստացվում է, ու շատ ամեն ինչ լավ է սաղ։ Շնորհակալ եմ։
Սախսուտա, որ ասում են ամենա գեղեցիկ կանայք Ուկրաինայում են, եւ այլն ամենա գեղեցիկ աղջիկները եւ կանայք դա հայերն են։ Ես շատ շնորհակալ եմ։ Ապշած եմ։ Ուղղակի ինչ լավ եւ ճիշտ ընտրություն ենք մենք կատարել, եւ լավ եք երգում, եւ գեղեցիկ եք, եւ բեմական եք։ Շատ անչափ շնորհակալ եմ։ Բնությունն ա տվել քեզ դա։ Շատ սիրուն ես, շատ, բեմի վրա շատ, այնքան սիրուն ես, որ ես չէի լսում ինչ ես երգում։ Իսկապես եմ ասում։ Շատ շնորհակալ եմ։ Եվ որ ինչ էլ երգեիր, շատ լավ ա իմ համար։ Շատ բեմական ինչ-որ բաներ էիր անում, գիտես, շտկելու ինչ-որ մասեր կա, պարզա, բայց քո ձայնը սպեցիֆիկ ա։ Դու ինչ-որ մի հատ յուրահատուկ ձայն ունես, որ եթե անգամ Էրիկը, Էրիկ պիտի, դու լինես քարյակում, պետք ա ընտրությունը կատարվի երկերի այնպես, որ քո սպեցիֆիկ ձայնը տեղավորվի այդ յուրահատուկ երկերի մեջ։ Շատ սիրուն ես, շատ շնորհակալ եմ։ Շարնակելով Անդրեի միտքը, ես ասեմ, որ դուք ամբողջովին սպեցիֆիկ եք, այսպես ամբողջովին, թե ձայնը, թե տեսքը, թե երկի մատուցումը, եւ ես հավատում եմ, что вы не сдадитесь без боя, դա հաստատ։ Շատ շնորհակալ եմ։ Եվ աստված առաջ, որ դուք շահեք, միջև առաջ գնաք, որտեղ դուք ամեն ինչ ունեք դրա համար, որպեսի գնաք առաջ, շատ լավներ։ Անչափ շնորհակալ։ Շնորհակալություն ձեզ։ Ինչ ասեմ, ես օրինակ եթե ես սկսեի խոսել, ես էլ կսկսեի քո գեղեցկությունից խոսել, բայց ուրես քան եկավ եկավ, ինձ թվում է արդեն դու էլ հիմա կսկսես կարմրել, որ բոլորը խոսում են, բայց ուղղակի շատ աչքին գնող մի բան է, որ անհնար է դա կողքից անցնել։ Եթե դու ինչ-ինչ պատճառներով դա ինձ թվում է ինչ-ինչի հիմնականում վոկալային թերություններին կվերաբերի, եթե Էրիկը հիմա սկսի խոսել, չանցնես հանգարց 4 աթոր, ես կուզեմ հայտ ներկայացնեմ, որ դու անցնես գոնե հաղորդավարուհի X-ֆակտորում։ Գեղեցիկ մեր Գրիշան կզարդարի, ինչ կլինի, որովհետև մեր Գրիշան ինքը շատ սիմպո տղամարդ է, բայց սիմպո տղամարդը սիմպաթիշնի աղջկա տեղը չի կարողանում հանել։ Եթե չանցնի խմբերում չես ուզում, հա, միանգամից հաղորդավարուհի։ Տես, ասեմ ինչու եմ հաղորդավարուհի ասում, եթե հանգարց չանցնի օգնել Գրիշին, թե ինձ բոլորիս։ Տեսեք, մի վարկան բացատրեմ ամենից։ Ասում խոսում եք։ Մի վարկան բացատրեմ միտքս, երբ որ ասում հանկարծ չանցնի թող անցնի հաղորդավարուհի, այս կանդրանացում ես խմբեր չես ուզում, եւ խմբերը եւ աղջիկները եւ տղաները մի պահ ելույթ են ունենում, գնում են հաղորդավարուհին, միշտ կա մեր աչքի առաջ, հասկացա՞ք։ Շնորհակալություն։ Էսթետիկ աճույքի մասին է խոսքը։ Տեսնենք ինչ կասի Էրիկը, ապրես, ամեն դեպքում ելույթից պատրաստվել ես, գնահատում ենք շատ, ապրես։ Այդա տես, նենչ լավը։ Ապագա հաղորդավարուհի, Նելի, լավ ենք նայվում։ Բամ, բամ։ Ոչ, ընդեր։ Էրիկ։ Հաճելի խոսքեր լսեցինք, գովեցին արտակնապես, որպես հաղորդավարուհի արդեն տեսան, բայց սա երկի մրցույթ է։ Կրկին 16 տարեկան, կրկին բարձ ստեղծագործություն, հոգեվիճակով փորձեցիր մտնես երկի մեջ։ Իսկապես շատ գեղեցիկ ես, շնորհակալ եմ, խոսքեր չկան դրա մասին, բայց ես կուզեի ավելի լավ երգեիր։ 16 տարեկան աղջկա համար միանշանակով այդքան էլ շատ չի զբաղվել, արդեն յուրահատուկ ես, արդեն դա հաղթանակ է մեզ, որովհետև շատ-շատերը այդ յուրահատկությունը փորձում են տարիների ընթացքում գտնել ու տենց էլ չեն գտնում, մնում են ոչ մի ձև։ Դու ունես ինչ-որ տեսակ, դա շատ արդեն ողջունելի է, եւ այդ տեսակի վրա աշխատելով միանշանակ կարելի ասնել մեծ բարձունքների։ Ուղղակի ինչքանով ժամանակ կհերիքի այս նախագծում շտկել այն ամենը, ինչ փորձեմ, այն էլ ինչ որ ասել։ Էրիկ, ժամանակը կայացնել որոշումը։ Նելին, քո քարյակում է թե ոչ։ Ես չգիտեմ, այսպես ուրենք հասնելու, այսպես գնալով, որովհետև երրորդ
մասնակիցն է, որը պետք է նստի աթորին։ Անշապ շնորհակալություն։